Դուք դիտում եք հեռանկարի հերթական թողարկումը։ Դաշնամուրը կարճամետրաժ խաղարկային ֆիլմ է, նկարահանվել է Գյումրիում, ավելի շուտ Ետաղեցյա Գյումրիի մասին է։ Ֆիլմը նկարահանվել է Շանթ հեռուստաընկերության հետ համատեղ։ Այսօր մենք պատե առիթ ունենք զրուցելու այն մարդկանց հետ, ովքեր մասնակցել են ֆիլմի ստեղծմանը։ Ֆրանսայի ռեժիսոր Լևոն Մինասյան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Երվանդ Մանարյան, բարև ձեզ։ Լևոն Մանարյան եւ Ֆրանսահայ դերասան Ժիրայր Փապազյան, բարև։ Պարոն Մանարյանը եւ Փապազյանը Դաշնամուր ֆիլմում դերակատարներ են, գլխավոր դերերից մեկն է կատարում։ Այո։ Հա։ Իսկ Լևոն Մինասյանը բացի ֆրանսիայի ռեժիսոր լինելուց նաեւ գյումրեցի է։ Հիմա այստեղից էլ ուզում եմ սկսել։ Դաշնամուր ֆիլմը Գյումրիի մասին է։ Ինչու Գյումրիի մասին որոշվեց ֆիլմ նկարահանել։ Մի քիչ որպեսի հարցը պարզունակ չլինի, աղետը ստիպեց Գյումրին։ Գյումրին իմ ծննդավայրն է եւ իմ սրդում է միշտ, չնայած որ ես արդեն շատ հեռու եմ այդ քաղաքից, բայց երբեք չեմ կարողացել համաձայնվել այն մտքի հետ, որ քաղաքը դեռ քանդված վիճակում է։ Եվ ես երկրաշարժ հենց նույն օրը իմ փոքրիկ կամերայով 8 մմ-անոց մի քանի կադրեր նկարեցի անմիջապես հենց առաջին օրը, եւ 10 տարի հետո դրանից պատրաստեցի մի 10 ռուբլիանոց ֆիլմ պոեմ Սերժ Ավետիկյանի մասնակցությամբ, եւ 10 տարի երկրաշարժի 10 տարի անց նույն օրը վերադարձա Գյումրի, որպեսզի նկարահանեմ քաղաքը 10 տարի հետո, եւ նկարանցինք երկու կարճ ֆիլմեր 10 ռուբլիանոց, որոնք բավականին հաջողություն ունեցան, ցուցադրվեցին մոտարապես մոտ 50-60 կինոֆեստիվալներում աշխարհում, եւ դրանից հետո ես կարծես թե կարիք ունեի եւս վերջին edge-ը սարքելու, որ դառնա երապադում, եւ առիթը ստեղծվեց, եւ այսինքն իմ կարծիքով Դաշնամուրով ես ցալեցի երկրաշարժին վերաբերվող թեման իմ հոգում։ Լավ։ Ձեր հոգում, իսկ պարոն Մանարյանը գոհ է իր աշխատանքից կատարած ֆիլմը։ Այո, հետաքրքիր աշխատանք էր, բավականին հետաքրքիր աշխատանք։ Եվ կարծում եմ, որ այդ կողմով նայելով ֆիլմին մի քիչ մեղանչում ենք, Լևոն ջան։ Դա հասկանալի է, որ այդ ծանր տպավորություններից հետո, այդ մեծ աղետից հետո ստեղծագործությունը անպայման պետք է շատ որոշակիորեն դրան ուղված լինի, բայց ֆիլմը կարծես թե մարդկային բնավորության մասին է ընդհանրապես, որ որևէ աղետ չի կարող մարդուն խեղճացնել, եթե մարդը չի ցանկանում խեղճանալ։ Սրա մասին է ֆիլմը։ Լավ բան ասեցիք, այսինքն ֆիլմը Գյումրիի շրջանակից էլ է դուրս գալիս։ Այո, որոշակի օրը։ Թեև շատ դժվար է, որովհետև այդպիսի մեծ աղետի մասին խոսելիս դժվար է այդ շրջանակից դուրս չգալ, ասենք թե։ Դա հնարավոր չի, բայց ստացվել է այդպես։ Դուրս է եկել այդ շրջանակից եւ դարձել է մարդկային հույզերի, բնավորության, մարդկային սկզբի մասին խոսք։ Ժիրայր Փապազյանը միակն է երևի այս ֆիլմում, որ Գյումրին նախապես չի իմացել, նախորոք չի իմացել։ Իսկապես ես երևի 70-ական թվականներին ուսանող եղած ժամանակս երկու օրով գնացել եկել եմ ընդամենը։ Հավանաբար խաշուտելու չեմ հիշում, բայց դրանից բացի առիթ չի եղել երբեք այդտեղ լինել։ Դրաမှာ ինձ համար հետաքրքրական, այսպես նորություն էր, հետաքրքրական փորձ էր, որ Լևոնը առաջարկեց, ասի ինձնից ինչ գյումրեցի ես սարկում, ասես մազերդ կկտրես, կտարվես գյումրեցի, ասի չէ, չեմ կտրի։ Ասի գյումրեցի ֆիլմը, ինչ կարի եթե նաև գյումրեցու բարբարով պիտի խոսեր։ Այո, որ ոչ արմենտա հայերեն է, ոչ արևելա հայերեն է, դրա համար շատ ավելի վատ դժվար էր։ Շատ բարդ առաջադրանք էր։ Այո, բայց չգիտեմ, երևի կոնե կերպարային իմաստով հետաքրքրական կերպար ստացվեց, եւ հաճելի էր բավական այդ կերպարը խաղալու։ Գյուղի մասում, բանի այդ թաղամասի իրան շեֆն է համարում, բայց բավականին ինքը համարում է, որ շատ խելացի մարդ է, խորհուրդներ է տալիս, բայց բավականին ապուշ մարդ է։ Չէ։ Եվ լավ էր, չէ՞, լավ էր։
Բայց ինձ համար շատ հետաքրքիր փորձառություն էր, որովհետև Լևոնին վաղուց գիտեի Փարիզում, բայց առիթ չէի ունեցել հետո աշխատել, հետո Մանարյալին էլ աշուշտ կինոից գիտեի. Լևոնին Փարիզում չէր հաջողվել արմատները պարզել, ինչ կա ներսում Լևոնի. Չէ, Գյումրիի մասին չէին իմանում Փարիզում, դժբախտաբար, չնայած գյումրեցիները հավատում էին, որ Փարիզում պետք է իմանան իրանց մասին, բայց չէ. Հիմա դաշնամուրը կօգնի մեզ այդ հարցում։ Կարծում եմ, որ որովհետև այն ինչ զարմացնում է ինձ, դա այն երևույթն է, որ ֆիլմը ցուցադրվել է շատ տեղերում, արդեն 15 ֆեստիվալի է մասնակցել 6 ամսվա ընթացքում, և ևս 10-12 ֆեստիվալ սպասվում է, և ես համարյա շաբաթը 1 անգամ նոր հրավերներ եմ ստանում տարբեր ֆեստիվալներից, երեք ևս ստացա մեկ հրավեր Տանյագանի Բորնհոլմ կղզու վրա անցկացվող ֆեստիվալից. Ուզում եմ ասել, որ ֆիլմը արտասահմանում ցուցադրվում է հայերենով, բայց կամ անգլերեն, կամ ֆրանսերեն, կամ գերմաներեն, կամ իսպաներեն սուտիտրերով. Եվ ես միշտ զարմացած եմ, երբ ես մասնակցում եմ ցուցադրումներին, միշտ հետևում եմ դալիջի ռեակցիային, և զարմանալիորեն իրենք ծիծաղում են այնտեղ, որտեղ պետք է որ ծիծաղեն, որտեղ կա Գյումրվա հումորը. Չնայած շատ դժվար է սուտիտրերի վրա թարգմանությունը, որովհետև մենք կրճադում ենք մաքսիմալ ձևով, հասցնում ենք իսկապես մինիմումի, բայց ամեն դեպքում ես իսկապես հաճույքով նկատում եմ, որ մարդիկ ծիծաղում են այնտեղ, որտեղ իմ կարծիքով պետք է որ ծիծաղային մենակ հայերը, որովհետև հայերն են ճանաչում գյումրեցիների հումորը. Միայն մի բան չկարողացանք թարգմանել օդարլեզով, դա այն էր, երբ պերսոնաժներից մեկը ասում է. Ինչի՞ կուզես քանդես, խո դու Երևանցի ես, անպայման կուզես քանդես. Այդ չկարողացանք թարգմանել, որովհետև այդ բանը Մանարյանին չէ, չէ, ինձ էր ասել, ինձ էր թարգմանել։ Միակ բանը, որ չկարողացանք, եւ ես զղջում եմ, որ չկարողացանք։ Լավ է, որ չթարգմանել։ Բայց դրա պատասխանը բանական, որ իսկապես պետք է թարգմանել։ Եվ պատասխանը, որ ասում է, ինչի՞ կվիրավոր ես։ Ապաց իհարկե Երևանցիների դեմ չի ուղղակի դա մեր հումորի մի մասն է կազմում։ Հիմա Լևոն, եթե մենք այդ տարիների հերվից գանք այսօրվա Գյումրին, այսօր էլ եք եղել, չէ՞, այսօրերին էլ եք եղել Գյումրիում, եւ հարազատներ ունեք բնականաբար, մայրը ապրում է։ Հարազատներ են այնտեղ ապրում։ Այսօր այդ ցանկությունը էլի կծնվեր դաշնամուր ֆիլմ նկարանը։ Նոր ֆիլմ նկարանել։ Եթե ենթադրենք դաշնամուրը չէր նկարել, նկարահանել։ Հա, եթե դաշնամուրը նկարանա չլինի, անպայման մի բան պետք է որ անեի, որովհետեւ դա ներքին պահանջ է, եւ մենք այդ մենք ստեղծագործողներս ունենք այդ հնարավորությունը, այսինքն ֆսիկանալիզ անելու, մեր գրելով կամ նկարահանելով, այսինքն մենք հնարավորություն ունենք դարդը մեր միջից հանելու մեր ստեղծագործությամբ, եւ դա անպայման պետք է որ ինչ-որ ձևով դուրս գար իմ միջից, այսինքն երկրաշարժի մասին 3 ֆիլմ նկարել դա պատահական չէ, ուրեմն այդ ցավը մնացել է իմ մեջ նախ 10 տարի, միայն 10 տարի հետո ես կարողացա նայել այն կադրերը, որ ես նկարել էի 10 տարի առաջ երկրաշարժի նույն օրը, և միայն 10 տարի հետո ես կարողացա ֆիլմ սարքել երկրաշարժի մասին, այսինքն դա այդ ամեն ինչը հոգեբանական բարդ process է, որը մարդում է խմորվում է և ինչ-որ ձևով դուրս գալու առիթ է փնտրում, և մեզ համար դա ուղղակի հնարավորություն է տալիս ֆիլմեր անել։ Պարոն Մանարյանը Հովանես Լալայանի դերն է կատարել։ Այո, այո, պապիկի երաժշտի։ Այո, այո։ Դժվար չէ երաժշտի դերում։ Չէ, չեմ դժվարանում, որտև իմես շո դերասան եմ, իրոք դերասան եմ։ Հետո Գյումրին էլ գիտեք։ Հետո Գյումրին գիտեմ, Գյումրին։ Գիտեք ինչ կա, իրոք… Ի տարբերություն Ժիրայր Փափազյանի։ Ասենք, որ եթե դու քեզ հայաստանցի ես համարում, հնարավոր չէ գյումրեցիներին չիմանալ։ Դա այնպիսի մի մասն է մեր ժողովրդի, իր բնավորությամբ, իր հոգեբանությամբ, իր մտածողությամբ, իր շիտակությամբ, դա շատ կարևոր խնդիր է, շատ կարևոր խնդիր է, որ չիմանալ և համարել իրեն հայաստանցի հայ մի քիչ ճիշտ չի։ Գիտեք, ես սա ասում եմ հատկապես Ժիրայր Փափազյանի համար, իսկ հեռուստադիտողի ներողամտությունն եմ հայացում, որ մեզ չմեղադրի նեղ հայրենասիրության կամ տեղային հայրենասիրության մեջ, Գյումրին սովորաբար Հայաստանում ընկալվել է, և այսօր էլ ցանկալի կլիներ ընկալվել ինչ-որ առանցք, որի շուրջ կարևոր բաներ են կատարվում, թե ներսում, թե դրսում։ Դաշնամուրում դուք դա զգում եք։ Դաշնամուրը, Դաշնամուր ֆիլմում դա զգացվում է։ Մենք ինչպես ասեմ, ճիշտ ասած,
Լևոն, դիտեմ ինչ ասեմ։ Եթե թույլ կդաք, հա, ես կարող եմ ասել, որ նմանատիպ ֆիլմ օրինակ Երևանում չէր կարելի նկարահանել այն պարզ պատճառով, որ հումորը, Գյումրվա հումորը շատ առանձնահատուկ հումոր է։ Երևանում էլ կա հումոր, մարդիկ շատ սրամիտ են եւ այլն, սակայն Գյումրիում հումորը լեզվա մտածողության հետ է կապված։ Այսինքն գյումրեցիները իրենք հումոր չեն անում, իրենք սովորական խոսում են։ Ուղղակի նրանք, ովքեր լսում են գյումրեցիների խոսքը, ծիծաղում են, որովհետեւ այդ սովորական խոսքի մեջ արդեն կա հումոր, բայց գյումրեցիները դա դիտավորել չեն անում, դա իրենց սովորական խոսելած ձևն է։ Ինչ կարծիքն է։ Մտածողությունը, մենք երևանցիները իհարկե այնպեսի ամբողջական բնավորություն ասենք, թե մտածողություն ասենք, ինչպեսին Գյումրին ունի, գուցե նաև դրա կողքին կարելի է դնել, ասենք, Լորվա մեր հայրենակիցներին, Սյունիքի հայրենակիցներին, մեր հատկապես Գորիսը, Սիսիանը, բան եւ այլն, նրանք շատ իրենց ձևի մեջ դեռ մնում են այդպեսին, դա ասված որ շարունակեն այդպես մնալ։ Երևանը իհարկե այդպեսին չի։ Երևան չի կարելի մի երևանցու ճանաչելով իմանալ Երևանցուն ընդհանրապես։ Իսկ մի գյումրեցի ճանաչելով հնարավոր է գյումրեցիներին ճանաչել։ Դու Գյումրիում կան հերոսներ, որոնք մնացել են իրենց խոսքի շնորհիվ, օրինակ Պոլոս Մուգուչը, Ցիտրոն Ալեկը կամ նույն ժամանակակից հերոսները, որոնց ես անձամբ տեսել եմ, օրինակ Ջուրֆիգենց Արդուշը, որը տաքսի շոֆեր էր, եւ մի անգամ ես իր տաքսին էինք նստել, ես ասեցի, վարպետ, ուզում ենք այդ երկրաշարժից առաջ էր, դեր շատ երիտասարդ ենք, մի քանի հոգով ուզում ենք կազմակերպել հումորիստական ֆիլմեր։ Ջղեր խաչիկ ես ուզում ասել, Լևոն։ Չէ, բարոն Մանալյան, եթե տաքսու վարորդ ես ասում։ Ջղերը։ Հա, երբ ես ասեցի, վարպետ, ուզում ենք հումորիստական ֆիլմերի փառատոն կազմակերպենք, ինչ կարող ես օգնել, դարձավ, ասեց, երկու վետրո ջուր բերեմ, այսինքն այլ կերպ հնարավոր չէր։ Գովազդային մի փոքր ընդմիջում հայտարարենք և վերադառնանք մեր զրույցին մեկ երկու րոպեից։ Հեռանկարն է, եթերում հեռանկարում այսօր Դաշնամուր ֆիլմի հեղինակներ, դերասաններ, ֆրանսայի ռեժիսոր Լևոն Մինասյանը, դերասան Ժիրայր Փապազյանը, Երվանդ Մանարյանը, եթե երկու բառով փորձենք նկարագրել նաև դերասանական մասով, ինչի մասին է Դաշնամուրը, որպես հերոստատիտողը նաև իր հետաքրքրություն ունենա, այսքան խոսում են Դաշնամուրի մասին, ինչու փնտրեն Դաշնամուրը եւ դիտեն այն։ Դաշնամուրը այն մասին է, թե 12 տարի է անցել երկրաշարժից հետո եւ դակավին մարդիկ տոմիկների մեջ ուրեմն իրենց կյանքն են փորձում կազմակերպել եւ անշուշտ այդ ողբերգության մեջ Լևոնը հետաքրքիր սիմբոլիկ հումոր է մտցրել, որ Դաշնամուր են բերում, որպեսի փոքրիկ աղջնակը, որ տաղանդ ունի, սովորի, պարապի եւ այլ, որ միջազգային ինչ-որ մրցույթի է մասնակցելու Երևանում, այդ Դաշնամուրը դնից դուրս ներս չի մտնում, ուրեմն այդ արտերից սկսում է արդեն որոշ ձևով այդ աբսուրդի հասկացողությունը, որ երևի նաև կապ ունի այդ հումորի հետ, որ խոսում ես գյումրեցիների մասին, եւ այդ բոլոր տղամասի մարտիկը եւ այլն սկսում են խորհուրդներ տալ, այսպես անենք, այնպես անենք, բարձրացնենք դունը, դոմիկը բարձրացնենք, դնենք Դաշնամուրը, հետ իջացնենք, ուրեմն կռունկ, կռունկ բերենք եւ այլն, այդ բոլորը ինձ համար դա կարծում եմ, որ սիմբոլիկ, այսպես ակնարկ է ամբողջ մի իրավիճակի, նաեւ այն հանգամանքը, որ նկարահանել ենք իսկական տոմիկների մեջ այսօր, 20 տարի վերջ, ոչ թե 12 տարի վերջ, ինչպես որ է նյութը, դա ինչ-որ ցավալի նաև մի որոշ երևույթ է, որ դակավին այդ տոմիկները կան, որ մենք կարողացանք ֆիլմը նկարել, դրա մասին ուրիշ ձևի կարելի է նայել արդեն հարցը, բայց ընդհանուր առմամբ մարդկային մի բան կա ֆիլմի մեջ, ինձ թվում է, որ ինձ շատ հիշացրեց շատ հաջող իտալական ֆիլմերի, հարավային Իտալիայի այդ նապոլիտանական շրջանակի բաները, որոնք նույնանման բաներ էլ ունեն, որ ինչպես որ Լևոնը քիչ առաջ ասում էր, որ խոսում են իրենք հումոր անելու համար, չեն խոսում, բայց կողքից որ նայում ես, ծիծաղը թե գալիս, որ այդպեսի կոլորիտով են խոսում, այնպեսի բանով, որ եւ կերպարները, դեմքերը,
այդ մեր դերասանները, որոնք իրականում պետական թատրոնների դերասաններ էին, այնքան հարազատ են, այնքան լավ երեսներ են, որ իար տելեֆոնը ճոկել է, որոշել է կանայք, հոյակապ դերասանուհիներ, որոնք այդ մթնոլորտը ստեղծեցին, իմ միտքի մեջ այդ իտալական ֆիլմերը հիշեցի ես, այդ լավ որակավոր ֆիլմերը, սա է իմ դպավորությունը, ասենք սրա մասին։ Կարծում եմ, որ ճիշտ տպավորություն է, եւ այնուամենայնիվ ասեմ դարձյալ, որ իհարկե ֆիլմը փորձել է եւ կարծում եմ հաջողել է, դուրս է եկել զուտ, բանի այդպես իրողության սահմաններից, այն ինչ որ տեղի ունեցել Գյումրիում, այն ինչ որ մարդկանց հարկադրել է այդ վիճակի մեջ, եւ այնուամենայնիվ գյումրեցին մարդը մնում է մարդը, նա չի պարտվում, սա շատ կարևոր բան է մեր այսօրվա համար, շատ կարևոր բան է այդ, շատ կարևոր ասելիք է, պարտվել չի կարելի անկախ նրանից, թե ինչ իրավիճակ է ստեղծվում, որ դաշնամուրը վերում հասցնում են այնտեղ, որ երեխան, բան է այնտեղ ասենք ֆիլմի մեջ այդքան ընդգծված չի, բայց նա չի խոսում, չէ, համր է հանգամանքներից ելնելով, հետո սկսում է արդեն վերանում է այդ բանը։ Այսինքն ձեր այդ նշած սիմվոլիկաները ուղի իրենց հասցեատերերը ունեն հաստատ։ Այո, իհարկե, և ժամանակն է այդեղ լավ երևում, այսքան ժամանակ է անցել է, դեռ այդ դոմիկներն են, որտեղ նկարահանում ես, և ոչ մի սուտ բան չկա, մենք իրոք գնացել ենք այդ մարդկանց տներում ենք նկարել այդ ֆիլմը, որտեղ նրանք ապրում են, և արդեն 20 տարի է, որ այդ վիճակի մեջ են, և այնուամենայնիվ հումորի պակասը չզգացինք, մարդկային վիճակը նույնն է, այսինքն այնտեղ նույնիսկ մի տեսարան կա, մեր սենյակ, այսպես ասած, որ ցուցադրում է, որ այնպես լավ սենյակ էր, կարգին սենյակ էր, ոչ ոք չի մտածում, որ սա այնուամենայնիվ այդ բանի մեջ էլի, այդ քանդված, ավերված թաղամասի մի պատարիկ է, որ մարդկային բնավորության շատ կարևոր բան է, ես կարծում եմ, որ շատ կարևոր։ Եվ այդ սենյակում մի երաժիշտ, դասական երաժշտությամբ է զբաղվում, և իր թորնիկին սովորացրել է դասական երաժշտ, Շուբերտ, դա էլ աբսուրդ ինչ-որ մի բան կա, մանավանդ օտարների համար, եվրոպացիների համար, այս մի տեղ կորած, մի այս Կովկասի կողմերում, մի այդ քաղաքում, այդ վիճակի մեջ Շուբերտի բանն է նվակում, Միչայլոս, դա երևի օտարների համար մի քիչ հետաքրքիր է, բայց… Օտարը չգիտի, որ Արմեն Տիգրանյան է ծնել այդ հողը։ Իսկ Շանթի հետ համագործակցությունը երբ սկսվեց, և որտեղ խաչվեցին ձեր ցանկությունները։ Ես իսկապես շատ ուրախ եմ, որ մենք Հայաստանում ունեցանք Շանթի նման համարդադրող, դա մեր միակ օգնությունն էր Հայաստանում, մենք ոչ մի պետական ֆինանսավորում չստացանք մեր ֆիլմի համար, միայն Շանթի մասնակցությունը մեզ հնարավորություն տվեց, որ մենք նկարահանենք ֆիլմը, եթե Շանթի մասնակցությունը չլիներ, մենք ուղղակի չէինք կարողանա նկարահանել ֆիլմը, չնայած Ֆրանսիայում ունեինք լուրջ ֆինանսավորում, ֆրանսիական հեռուստատեսության, ֆրանսիական կինոյի կենտրոնի և այլ, սակայն այդ բյուջեի 40%-ը գնաց միայն ճանապարհածախսի և սարքավորումները այստեղ բերելուն։ Շանթի մասնակցությունը իսկապես մեծ էր, մոտավորապես 25-30%-ով, որը մեզ իսկապես շատ-շատ օգնեց։ Հիմա ես ինչի համար եմ նաև երջանիկ, իմ կարծիքով սա առաջին դեպքն է, երբ հայկական որևէ հեռուստատեսության արդադրած ծրագիրը ցուցադրվել է արդասահմանում Ֆրանսիայում, օրինակ Ֆրանսիայում մենք երկու ցուցադրում ենք ունեցել, Ֆրանսիա երկրորդ ազգային հեռուստատեսության և Ֆրանսո ազգային հեռուստատեսության, որը ցուցադրվում է Ֆրանսիայի, այսինքն Ֆրանսիայից դուրս ամբողջ Օվկիանիայում գտնվող տերիտորիաներում, որոնք Ֆրանսիայից շատ հեռու են, և փաստորեն առաջին անգամ հայկական հեռուստատեսության արդադրությունը ցուցադրվել է արդ երկրում, և ես կարծում եմ, որ սա ողջունելի փաստ է, և անպայման պետք է շարունակել, որովհետև իմ կարծիքով կինոյի արդադրությամբ է, որ մեր հեռուստատեսությունները կարող են իրենց արդադրությունը ցույց տան արդասահմանում։ Եվ իհարկե ճշմարիտ է, որ այդ առաջնությունը, առաջին այդ քայլը արել են գյումրեցիներ։ Շանթին էլ գյումրեցի հեռուստատեսությունը այնպես որ… Մի քիչ էլ ավելի անկեղծ ու համարձակ լինենք, այդպիսի քայլեր շատ է պետք անել, համաձայն եք։ Այո, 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 այո։
Գյումրի մշակութային դիմագծում այդպիսի բանը շատ են պակասում այսօր։ Լավ, Դաշնամուրը և հայկական կինոն, ես չգիտեմ ինչու եմ ձեզ տանում այդտեղ, բայց փորձում եմ, այդ ֆիլմը տանենք, տեղադրենք այդ ճանապարհին, թե պիտի առանձին դիտարկել այն։ Չէ, իմ կարծիքով Դաշնամուրը հայկական կինոյի մաս է կազմում, չնայած ես չէի ուզենա ունենալ այդ պրետենզիան, որպեսզի ասեմ, թե ես հայկական կինոյի մի մասն եմ կազմում։ Չէ, ուղղակի ես շատ կուզենայի, որ Դաշնամուրը համարվեր հայկական ֆիլմ, չնայած ասեմ, որ ֆիլմի ազգությունը որոշում են կապիտալները, որը ոչ թե լեզուն է, ոչ թե դերասանների մասնակցությունը եւ այլն, այլ ֆիլմի կապիտալն է որոշում ֆիլմի ազգությունը։ Այս դեպքում Դաշնամուրը որ ֆիլմը ինք ավելի շատ ֆրանսիական ֆիլմ է 75%-ով կամ 70%-ով եւ միայն 25 կամ 30%-ով է հայկական ֆիլմ։ Բայց դա նշանակություն չունի ֆիլմը ամեն դեպքում, ես համարում եմ հայկական ֆիլմ եւ բոլոր փառատոները, որտեղ ֆիլմը ցուցադրվել է, ինքը հանդես է եկել որպես ֆրանկո-հայկական կամ նույնիսկ հայկական ֆիլմ, որովհետեւ երբեմն լեզուն է նաեւ որոշում տվյալ փառատոներում ֆիլմի ազգությունը։ Սակայն ես կուզենայի ասել, որ իսկապես ցավում եմ, որ Դաշնամուրը չունեցավ pedagogical աջակցություն, որովհետև ցանկացած ֆիլմի համար ազգային աջակցությունը, pedagogical աջակցությունը շատ կարևոր է։ Միայն հոգեբանական առումով է դա կարևոր։ Շատ մասնավոր ծերնարգություն է, դա կարող է նաև չլինել, բայց ազգային pedagogical մասնակցությունը ցանկացած ազգային ֆիլմի համար հույժ կարևոր երևույթ է, որը պետք է անպայման զարգացնել, եւ ես հուսով եմ, որ իմ հաջորդ պրոյեկտները, որոնք անպայման վերաբերվում են Հայաստանին, կունենան այդ ազգային մասնակցություն։ Ձեզ որ ասում են ֆրանսահայ դերասան, դուք Ֆրանսիան եք այդտեղ շատ ընդունում, թե հայը։ Ել չեմ ասում, որ գյումրեցու բարբարով եք խոսել ֆիլմում։ Հիմա եք դի խնդրեմ մի երկու բան վերհիշեք, ինչ է։ Չէ, չեմ հիշում։ Ինչ քիչ չի ինչ ասեցի, այդ Էլևանցի էինք, ասում եք։ Հոգու Երևանցի չես, կուզես կանդել։ Չէ, չէ, ես ֆրանսահայ չեմ, իսկականում ես ծնվել եմ Եգիպտոսում, ապրել եմ Կիպրոսում, ապրել եմ Ամերիկայում, ուսանել եմ Հայաստանում, հիմա ես պարզապես մի խորհրդային Հայաստանում, 70-ական թվականների Բրեժնևյան են բան օրերին։ Լիարժեք կամ լիակատար սոցիալիզմի տարիներին, չէ՞ բանանալի։ Կոմիկ օրերին, որտեղ բավականցի ծաղում էինք այն ժամանակ։ Լուրջ արդեն ոչ ոք չէր վերապերվում, հիշում եմ։ Չէ, ես ֆրանսիան, Փարիզը ես եմ որոշել հաստատվել այնտեղ, որտեղ ինձ համար անհրաժեշտ է լինել կոսմոպոլիտ միջավայրում։ Այն միջավայրը, որտեղ մեկ տեսակ, ասենք, մշակութային մոնոէթնիկ գոյություն ունի, եւ ամբողջ Ամերիկան թվում է, թե ամեն տեսակ ազգերի հավաքածու է, եւ սակայն ճիշտ չէ, որտեղ եթե ամերիկյան ձևի չանես ամեն ինչը, լուսացքից դուրս ես մնում, պետք է ամերիկացի լինես, գոնե եթե ոչ դեմքով, լեզվով, մտածելակերպով, այլ գոնե ամբողջ կոկեցվածքով, կո վերաբերմունքով եւ այն, ես հոգնեցի այդ բանից։ Եգիպտոսում նրան նման բաներ կային, այստեղ էլ կան Երևանի մեջ այդ բանը։ Ինձ համար Փարիզը, ոչ թե Ֆրանսիան, Փարիզը կարևոր է, որ միջազգային մի կետրոն է, որտեղ արվեստում մանավանդ հանդիպում ես ամեն տեսակ ազգի, ամեն տեսակ մարդկանց հետ ես աշխատում, դա ինձ համար անհրաժեշտ է, որպես ավարտենք, եւ եթե թույլ կտաք, Լևոն Մինասյանի շնորհակալություն հայտնենք, որ այս ամենը նախաձեռնեց եւ դուք նորից հանդիպեցիք Դաշնամուր ֆիլմի առիթով։ Շնորհակալություն։ Հեռանկարում Լևոն Մինասյանն էր, ֆրանսիացի ռեժիսոր Ժիրայր Փապազյանը դերասան եւ Երվանդ Մանարյանը։ Հաջողություն։